Բարեհաջող ձմեր է, արդյոք որքանով եք նախապատրաստված։ Դեռ վաղ է գնահատել բարեհաջողը, թե խիստ։ Մի պահ շատ ձուն եկավ, շինարարները կարելի ասել, որ պատով դուրս եկան։ Հիմա ճանապարհները հիմնականում սև են, երկասարուստներ չունենք։ Ընդհանրապես մենք մինչև նոյեմբեր ամիսը շրջայցեր ենք կատարել բոլոր կապալարող հիմնարկներով, ստուգել ենք աղու ավազի մեքենամեխանիզմների առկայությունը, սարքին վիճակը, վիճակի ինչ վիճակի են, կարելի ասել պատրաստ ենք մենք ձմռանը։ Հիմա տեսնենք, եթե խիստ ձմեռ լինի, շինարարը ավելի շատ կչարչարվեն, խիստ չեղավ, ինձ թվում է պատվոր դուրս կգանք այս շրջանից։ Ճանապարհներին ինչ վիճակ է, ինչ խնդիրներ կան։ Խնդիրները հիմնականում կախված է ձանքանակից և ավելի շուտ քամիներից ձյունից հետո։ Շատ ժամանակ ասենք ձյունա տեղում, բայց դրանից հետո մի 5 օր շատ ուժեղ քամիներ են ունենում, որոնք դաշտի ձյունները լստում են ճանապարհին, երկասարուց են առաջացնում, երթևեկության խոչընդոտում են։ Ձյան ժամանակ հիմնականում ընթացքում և ավարտից հետո ձյան մեքենամեխանիզմները ճանապարհի երթևեկել մասից ձյունը մաքրում են, հետո աղավազով մշակում են, հիմնականում դա է։ Այսպիսից լուրջ խնդիրներ կախված եղանակից նոր առաջանում են։ Անհրաժեշտ քանակությամբ աղավազ մթերված օրը։ Մենք նախապես այս շրջանի ժամանակ մենք նայել ենք, տեսել ենք, որ հիմնարկում, որ ասենք ինչ-որ պրոբլեմա եղել, հանձնարարել ենք, որ իրանք մինչև ձմեռային սպասարկումը սկսումա նոյեմբերի 15-ից, օրացույցային և ավարտում մարտի 31-ին, մինչև նոյեմբերի 15-ը այդ հարցերը, բաց մնացած հարցերը իրենց լուծումը ստացել են։ Այսինքն կարող ենք ասել, որ նաև արտակարգ դրությունների է պատրաստված նախարարությունը։ Գիտեք, արտակարգ դրությունների պատրաստված, մեզ թվում է պատրաստենք արտակարգ դրությունները, բայց դե ինչ ֆորս մաժորային իրավիճակ կլինի, չես կարող ասել։ Որպես ամփոփում կցանկանամ նշեք, կա ինչ-որ հեռախոսահամար, թեժգից, որին կարող են ահազանգել, որին կարող են դիմել։ Այո, 4-ը գործում է թեժգից, նաև մեր հերթապահությունն է ձմեռային, դա 56-25-33, քաղաքացիները բոլորը գիտեն այդ հեռախոսը, նախապես զանգում են, ուղղությունները իմանում են ինչ վիճակա ճանապարհները։ Բայց ուզում նշել, որ թեժգիցը միայն մեր Հայաստանի սահմաններում կարող է վիճակը ասել, որտեղ շատ ժամանակ հարցում են Հայաստանից դուրս, մենք չենք տիրապետում այդ ինֆորմացիան։